Թուրքիերը դարձյալ ակտիվացրել են միջանցքի թեման։ Թուրքիայի տրանսպորտի նախարարն ասել է, թե Ադրբեջանից Նախիջևան տրանսպորտային միջանցքը կարող է անցնել ինչպես Իրանի, այնպես էլ Հայաստանի տարածքով։ Աբդուլ-Քադիր Ուրալ-օղլուն թուրքական լրատվամիջոցին ասել է, թե առաջին Իրանի դեպքում խոսքը 61 կիլոմետր երթուղու մասին է, երկրորդ Հայաստանի դեպքում մոտ 43 կիլոմետրի։ Անկախ երթուղու վերջնական որոշումից թուրք նախարարի պնդմամբ տրանսպորտային և լոգիստիկ հաղորդակցություններ այնուամենայնիվ կստեղծվեն։ Ժամանակի հարց է։ Զենգեզուր կորիդորը Այսպես թե այնպես մենք այս նախագիծն իրականացնում ենք Ադրբեջանի հետ միասին։ Որոշակի խնդիրներ կան, բայց դրանք կարող են լուծվել առաջիկայում։ Ժամանակի հարց է։ Անդրադառնալով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Իրանի բացասական կեցվածքին, Ուրալ-օղլուն բառացի ասել է, Իրանի կողմից այս հարցի մերժման պատճառը հնարավոր է բացառապես իրանական տարածքով միջանցք ստեղծելու Թեհրանի ցանկության մասին է։ Թուրք նախարարը շարունակել է, որևէ երկիր պետք է դեմ չլինի իր տարածքը Պեկինը Լոնդոնին կապող միջազգային տրանսպորտային զարկերակ դարձնելուն։ Ուրալ-օղլուն շեշտել է, թե Եվանկարան ուղղակիորեն չի մասնակցում հարավային Կովկասում հաղորդակցության ուղիների վերականգնման բանակցություններին, սակայն մշտական կապ և համակարգման մեջ է Բաքվի հետ։ Թուրքիայի ուզասն ինչ է հիմա։ Գործ ունենք ուղղակի թուրքական կապրիզի հետ և թուրքական բառախաղի հետ։ Ամենաբարձր մակարդակով հայտարարվեց նույն Ադրբեջանի կողմից, որ Զանգեզուրի միջանցքի հարցը դուրս է գալիս ադրբեջանական օրենքից, և նաև այդ մասին իրենք խոստացել են Իրանին, և Իրանին խոստացել է նաև արևմուտքի կողմից, որ Զանգեզուրի միջանցքը այլևս չի լինելու բանակցությունների օրակարգում։ Բաքուն հիմա ձայնակցում է Անկարային, ավելացնում պրեսինգը։ Ալիևն ասել է, որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանի առաջարկը ստորագրել համաձայնեցված կետերը միանգամայն անիրատեսական է։ Համաձայնագրի բոլոր կետերը նրա հավասար արժեք ունեն, մեկը մյուսից չի կարելի առանձնացնել և որ նման նախադեպերից ինքը տեղյակ չէ։ Փաշինյանն էր օրերս հայտարարել, որ Երևանը Բաքվին առաջարկում է ստորագրել այն, ինչն արդեն համաձայնեցված է, այդպիսով ունենալով ոչ միայն դե ֆակտո, այլև դե յուրե խաղաղություն։ Նիկոլ Փաշինյանը նախորդին էլ ասաց նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության որևէ կետում որևէ տեղ չկա, որ Հայաստանի Հանրապետության մի քառակուսի մետր տարածքի վրա որևէ ուրիշ երկիր սահմանելու է վերահսկողություն։ Բաքվից Փաշինյանին մեղադրեցին ստանձնած պարտավորությունների նկատմամբ անփութություն ցուցաբերելու մեջ։ Պաշտոնական Երևանը շահագրգռված է տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական բոլոր ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ և Բաքվին առաջարկում է օր առաջ սկսել կոմունիկացիաների ապաշրջափակումը, Հայաստանի ԱԳՆ-ն պատասխանեց։ Հայաստանն իր տարածքում կազմակերպում է բերների, տրանսպորտային միջոցների և մարդկանց անցումը և երաշխավորում նրանց անվտանգությունը։ Սա շատ պարզ ձևով գրված է հայտարարության մեջ։ Հասկանալի է, որ Հայաստանը դա պետք է անի իր իրավազորության և ինքնիշխանության շրջանակներում։ Ինչ վերաբերում է ռուս սահմանապահներին, եռակողմ հայտարարության 9-րդ կետով նրանց ֆիզիկական ներկայություն նախատեսված չէ։ Ռուսաստանի ներկայացուցիչներին ըստ Փաշինյանի կարող է վերապահվել մոնիտորինգի ինչ-որ գործառույթ, տեսնելու թե որքան է Հայաստանը կատարում իր պարտավորությունները։ Այս անդրադարձը ըստ քաղաքագետների արտաքին լսարանի համար է։ Դա արվում է արևմուտքի համար, ցույց տալու, որ այո, նոյեմբերի 9-ով են անում, բայց ամեն դեպքում այնպես են անում, որ վերահսկողություն չիրականացնեն ռուսները, ծառայություն չանցկացնեն, այլ միայն անեն դիտարկում, մոնիտորինգ։ Ճանապարհների հարցը թեև խաղաղության պայմանագրից հանել են, բայց թեման Բաքոն ու Անկարան թեժ են պահում։ Դարձնում են Երևանի հետ չընդհատվող փոխհարաբերություն ու փոխադարձ մեղադրանքների հարթակ։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։